պատմություն են, որ ասում է՝ «Դուք ինչ գիտեք խրամատը ինչ է», ասի՝ «Բա դու ինչ գիտես խրամատը ինչ է»։ Դա այդ բանը սիկրետ Պալիշինել է, հա, որ Կոռնիձորից այն կողմ չեք գնացել, երկու անգամ քեզ տարել են բունկեր, հոգեբանական աջակցություն մատուցելու, վերադարձրել են տեղ։ Չգիտեմ, կա այդ նկարներից մեկը, որտեղ ինքը բունկերում է, այս հիմա շատ բունկերում չէ, բանում, ինչ որ սենց քարանձավոտ տեղ է այդ իր ջոկատի հետ, դուք տեսել եք Աննա Հակոբյանին ֆենված, մակիաժը տեղը, քանի որ ես տեսել եմ կանանց, որոնք մասնակցել են պատերազմին եւ իրոք նստել են խրամատներում։ Ես ձեզ հավաստիացնում եմ, որ այնտեղ ոչ ֆենի հնարավորություն կա, ոչ մակիաժի, ոչ սենց թարմ տեսք ունենալու առանց բիծուայի ֆորմայով, հա,